Var jeg rekke, var jeg galt lyst. Hvad skal jeg have på det restaurant, jeg har været? Ach, chikas. Toko sørtin chelini, dag, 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 dag. Snakker også en alle piski. Lav, chæs, ach, chik, tjern. Ishtoriv, levoni, jeg sørten ins, lav, em, skos. Majrik! Կարևորը, որ ունի ընկեր, դուք հա փնովեք նրա նասկիները։ Դուք սխոտից գիտեք չէ որ ընկերը ինքն է բան ասում։ Գազավորված ջուր, ստես լավագույն բանն է, որ դուք երբևէ ստեղծել եք։ Այսքանով ավարտում ենք մեր այսօրվա հաղորդումը, ողնայց մինչև վերջ, մաղաձեց։ Իսկ դու կոմենտ գրելուց առաջ մտածել ես, որ հենց տվյալ հայտին քո կոմենտին անձամբ կպատասխանի եթերում։ Դե ի՞նչ, ուշադիր հետևիր հաղորդմանը։ Comment Story. Ողջույն սիրելի հետևորդներ, Ելակետի Comment Story հաղորդման շրջանակներում այսօր մեր հյուրն է influencer Անի Արզումանյանը։ Ողջույն։ Ողջույն։ Ինչպե՞ս ես։ Լավ, դու ինչպե՞ս ես։ Լավ, շնորհակալություն։ Հաջողություն։ Էսքանա։ Էս էլ պատ կոմենտը։ Շատ էին եղվել, որ սենց էին գրել, բայց։ Ո՞նց ես։ Լավ, դու ո՞նց ես։ Շատ լավ։ Էսքան դրական էներգիա քո մեջ որտեղից։ Չգիտեմ ո՞նց ասա։ Ստե իրականում ձեզ ինձ էլ է այդ գալիս, որտեվ ամենտեղ չի, որ սենց կարում եմ գամ մի անգամից յուհու աղջիկս, աղջիկս լիքը տեղը լինում, որ ես գնում եմ ուղակի ծպտոնց էլ դուրս չի գալիս, բայց ստեղ շատ դրական հավես մտնոլորտա, աուրայա հաճելի, դրա համար էլ ես էլ սենց ուրախ։ Անի, քեզ շատ են սիրում, գաղտնիք չի, որովհետև մեկնաբանությունների ուսումնասիրելուց բացի, երբ որ քո էջ մտնում է սենց պատական նանցորդ է լինի, այսինքն նայում են ասում շատ լավն է, ու դու քո Ես միջակն է, էլի։ Մեր շտապոցելի այլ։ Քո կերպարները սիրվել է։ Ալան, մայրիկը լեգենդար, մայրիկ։ Մայրիկ։ Ես երազել եմ քո հետ էլ տանեմ, այն է տանեք, էլի։ Երեք, երկու, մեկ, մայրիկ։ Մի փոքր շատ լավ էր, հատկապես փորից էր քո ձենը, զգացում էր, որ պրոֆեսիոնալ երգչուհի ես։ Գլխային չի երգեցիր։ Շնորհակալություն։ Բրադելի, բարձամ է, շատ արտիստիկ է, շատ լավ է, շնորհակալ եմ, այս վերջացողը, այս համար էինք, այս համար էինք հավաքվել։ Քո կերպարները սիրվում ա, ուզում հասկանամ քո կերպարներում, դու ես։ Ազդող աղջիկը ես եմ, լիքը ժամանակ ես եմ, հետի չեմ թաքցնում, որ բոլոր աղջիկներից մեջ, ինչ-որ չապով տղաների մեջ, այդ մի պզդիկ ազդող աղջիկը կա, հետի բոլորից մեջ չեմ թաքցնում, որ լիքը տեղեր կա, որ այդ ես եմ, Ալան դե ինչ-որ գերակտիվ եմ, բայց Ալա չեմ ու իրականում ասեմ, որ Ալայի կերպարը ստեղծվել է չեմ չափազանցնում մի րոպեում, գնացել ենք Նինայի հաղորդմանը հյուր, ինքը կենտրոնալիքով մի հատ հաղորդում էր վարում, ու արդեն որ դուրս են գալիս, ասացին ամենաուշը 5 րոպեից պետքա դուրս գաք, ասացի, բայց լավն է այդտեղ, ինչ-որ մի բան պետքա ստեղ նկարվել, ասացի, լավ, հյուրընկալ նկարեմ, որոշեցի, որ հյուրընկալները ինչ-որ գերակտիվ են լինում, ասացի, բարև ձեզ բան, ու իրականում Ալան անուն չի, որ ես ասում եմ Ալո, ուղղակի ասում եմ Ալա, իրական իր անունը Ալա չի, բայց կեսից դարձել է Ալա։ Շատ հաճախ է այդ վիճաբանությունը լինում է Ալայի, Ալայի, բայց Ալա, Ալան չէ։ Ուղղակի արդեն դարձավ Ալա, բայց իրականում Ալո էր։ Ահա, լավ, մայրիկ երգից արի խոսենք։ Խոսենք։ Սոնա Ռուբենյանի մայրիկն է։ Այո, այո, իրականում սենց էլ էքսկլյուզիվ է։ Այս առաջին անգամ եմ ասում, չգիտեմ ոնց հա դեն ստացվել։ Ինձ նանեսները չէին թողում, որ ես այդ երգը լսեի։ Չգիտեմ, ինձ միշտ արգելել են այդ երգը լսել ու ես միշտ ասել եմ, չէ, ես կմեծանամ ու այդ երգը կլսեմ։ Միշտ չեն թողել, ասել են, չէ, դու ուրիշ գծով պետքա գնաս, դու չպիտի լսես այդ երգը, որ դու այդ երգը լսես, քո կյանքում բաներ ա փոխվելու, պետք չի, երևի հասկացա, որ մոգական ուշք այդ ամեն ինչի մեջ։ Սենց հասա արդեն չափահաս տարիքի, ասեցի, մամ, պապ, ես չափահաս եմ, ես գնում եմ այդ երգը լսեմ։ Ես լսեցիր YouTube-ում։ Չգիտեմ որտեղ։ YouTube ռեստորանային համալիրում։ Չէ, իրականում YouTube-ում լսեցի ու ասենց մենք ընկերներով որ հավաքվում ենք, ամեն մեկս միշտ ինչ-որ երգալ է երգում ու շատ էմոցիոնալ է երգում։ Չգիտեմ ինչի ես որոշեցի, որ այն մի հատ երգ է, նո, ինչ-որ ասենց մի հատ երգ կա, է։
Միապ տենց երկ կա, իսկ հումա ճանաչեցիք, սեզ նուա տենց այդ երկը, չի գիտեմ չի, որշեցի մայրիկ ու այդ երկը իրար խարն է, ու սարկեցի մայրիկ, ու սենց պրոստը մնաց, չի գիտեմ պխի. Լավ, ինձ թվում է Սոնա Ռուբինյանը հեղինակային հոգների համար դիմելու է։ Բայց իրական անկեղծ սիրում եմ այդ երգը շատ ու սիրել եմ, դրա համար եմ տենց արել ու Սոնային էլ շատ սիրում եմ։ Ովքեր հարցազրույցներ նայել են, գիտեմ, որ սկզբում դու ցեր ստիպված ուրիշ մասնագիտությամբ ես սովորել ընտանիքի համար, պատճառով։ Հանուն ընտանիքի։ Դե չեմ ուզում հիմա այդ ամեն ինչից խոսենք, ինչ ապրումների էր այդ, չէ, պետ մեր հաղորդումը չկրերեք։ Այդ էդ թեման, հա, չեմ ուզում էդ թեման չկրերեք։ Իմ, չեմ ուզում էդ կոնֆլիկտից խոսել։ Շատ դրամատիկային ներկայացնի։ Ես վստահ եմ դու քո մեջ իմացել ես, որ մեկը դու քո ուզածը անելու ես։ Հա, ինձ հետաքրիա, բայց սպասում եմ, որ այսքան դրական էներգիա ես դու ստանալու արդեն ժողովրդի կողմից։ Չէ, անկեղծ չէի սպասում իրականում, ոնց որ ես աշխատում եմ մի հատ օֆիսում ու իմ տնորենը միշտ ինձ ասել է, որ դու պետքա բլոգեր, ինքը մարքեթինգային օֆիսեր, մենք զբաղվում ենք NFT ու կրիպտո տենց մարքեթինգով, ու ինքը ասում էր, ես ունեմ հայաստանյան շուկայի ասավին ինչ մտցնեմ ու ես քեզ վերցրել եմ աշխատանքի այն նկատառումը, որ դու ինչ-որ բլոգերի պոտենցիալ ես, դու բլոգինգ սկսի անել։ Ասենք ես չէի սկսում որտեվ, ահա որ թերագնահատել եմ ինձ, միշտ մտածել եմ, ես երբեք չեմ կարա այդքան շատ սցենարի մեջ գեներացնեմ, միշտ մտածել եմ, որ պետքա իմ համար սցենար գրեմ, ես չեմ կարնա գրեմ, չի ստացվի ոչ, ասենք միշտ տենց թերագնահատել եմ ինձ, մեկ է մի օր ասենք նստած էինք գործի տեղը, մի հատ ողջիկ շատ փոքր-փոքր էր ուտում, շատ-շատ փոքր-փոքր, սաղզնեմ են, նորմում կեր, ասենց ասի լավ վիդո նկարեմ այս աղջկա մասին, չէի էլ մտածում, ուղղակի եմ, որ ոչ մտածում եմ ես վիդեոյով կսկսեմ բլոգինգը, ասես ոչ մի տենց միտք չկար էլի, պրոստը նկարեցի, ինքը 2000+ պլյուս դիտում ունեցավ, ասի վսյո, այս գիծը բրդել եմ աշկից, սկսեմ ազդող աղջկա տենց այդ գիծը շարունակել ու սենց գնալով աճեց ու ոնկեղծ չէի սպասում, ես սկսել եմ անցյալ տարի մայիսին ու ոչ մի տիպի չէի սպասում, ես միշտ մտել եմ, որ պահակալու ստոպ լինի կամ պահակալու ես սկսել եմ ինչ-որ նկարահանվել ու մենակ նկարահանումներով զբաղվել, բայց հիմա տենց որտեն ինքոն չեմ ուզի երբեք թողեմ են ինչ-որ սկսել եմ ու շատ ուրախ եմ, որ իրոք այս արձագանքը եղավ ու ես շատ մոտիվացվում եմ ամեն մի լավ արձագանքից հետո ու աշխատում եմ իմ վրա։ Լավ արձագանքներից, քանի որ մոտիվացվում ես, ուրեմն մեկնաբանությունները կարդում ես, բացի այն, որ դրսում հաստատ լիքը գալիս մոտենում են, հիմա ինձ հետաքրքիր է, վատ կոմենտների բա ոնց ես արձագանքում։ Անկեղծ կլինեմ, Instagram-ի կոմենտներն եմ կարդում, TikTok-ին այդքան չեմ կարդում ու չգիտեմ ինչքանով եմ ճիշտանում, բայց TikTok-ի մի քիչ մատերի առանքով եմ նայում, չգիտեմ ինչի, ես ավելի շատ Instagram-ի վրա եմ հակված։ Instagram-ում վատ կոմենտներ շատ քիչ են լինում ու սկզբում շատ-շատ էի ներվում, կոտրվում վատ կոմենտներից, հետո հասկացա, որ դու ինչ-որ մի բան անում ես, դու էդ անես իդեալական, ինչ մակարդակի վրա էլ անես, լավն է կլինի, վատն է կլինի, պետքա ֆիքսվել մենակ լավի վրա, բայց հա, կարդում եմ։ Լինում է վիդեոներ, որ ասենք ինչ-որ անգամից շատ կոմենտա լինում, կարող է ինչ-որ մի քանիսը բաց թողեմ, որտեվ Instagram-ը մի քիչ անհասկանալի դասավորվածությամբ աբերում, չի վերում սկզբում նորերը, հետո հոներ ինչ-որ բերում, սկզբում 8 տարի առաջվա գրած, հետո հենց նոր մամատ գրեց այդ, մեկ ամեն ինչ խառնա բերում, հնարավոր է բաց թողեմ, բայց աշխատում եմ նայեմ ու ոգևորվում լավ կոմենտներից, որտեվ ինձ այդ մոտիվացիան միշտ պետք է, ես կարիքս զգում եմ դրա։ Չեմ կարող ասեմ, որ ես անկան ինքնամբով եմ, որ չէ, ես այդ լավ կոմենտների կարիքը ունեմ։ Անե հիմա որ կարդանգված կոմենտներ կնեղվես։ Կլիքեմ կգնամ, չէ ինչ-որ սկանդալ կան։ Արի փորձենք հումորով, հումորով նայել այդ ամենին, իբր չեմ նեղվում ընդհանրապես։ Չէ, նեղվում եմ, բայց էլ այնքան չէ, ինչքան սկզբում ու նայում եմ թե ով է գրել։ Մեծ մասամբ գրում եմ ինչ-որ ֆեյքեր կամ ինչ-որ օնհոսկանալի կանայք, այն որ ասենց ինչ-որ օնհոսկանալի էջ ունեն, ֆիլտրներով ծաղի առյուծ, բան ինչ, կամ ինչ-որ այսքան երեխայա գրում, նորածին երեխու էջ այն, ինքը քեզ վատ կոմենտա գրում, բայց իրականում մի հատ բան ասեմ, մի բան եմ հասկացել, որ adekvat մարդիկ չեն մտնի ուղակի ասենց վիրավորական վատ կոմենտ գրեն, որովհետև այդ ինչքան պետք է չորությունը լինի ներսդ, որ տենց լինես։ Օրինակ ինձ ես էլ ա լինում, թերթեմ ինչ-որ վիդեո ինձ դուր չգա, բայց երբեք, նույնիսկ եթե այս չափի ֆոլոուներ չունենայի, ուղակի ասենց փոքր էջ ունենայի, երբեք մեկը վատ կոմենտ չի գրի, որովհետև կարող է այդ մարդը հիմա էս անում, բայց հետո ինքը աճում-աճումը լավ բան ա անում, ինչի իրան դեմոտիվացնեմ։ Չի ասենց երկար խոսածի մոլը որիշ բան է։ Եվ վերջի վերջո ինչու՞ մեր ծնողները երբ երեխաներին դաստիարակում են, շատ ծավալով խոսացի էլի։ Չէ, շատ լավ էր, օպրես։ Ուզվեցի մի բա։
դաթար վերցնենք։ Եկեք կարդանք։ Ես պատրաստ եմ։ Պատրաստ ես։ Իսկ բոլոր հարթակներից է վերցրած վատկանակներում։ Դասարանային նորիկներով եմ։ Դասարանում դասխեկի գրածներով եմ ոչ։ Իմ լավ ողջիկ, որի ճանապարհ։ Ապրես մեր պարտանք նայում ենք։ Մեր դպրոցի է պարտը։ Բայց դպրոցը որ սովորում էր, կյանքում վրեջ չէին նայում։ Ես ախպերս սովորում նույն այն դպրոցում, որում որ ես եմ սովորել, ես վերջից գնացել էի իրա վերջի ցանկին դասնելու։ Վայ ան։ Այն ժամանակ քեզ չգիտեին էլի, բայց պրիվիդ, ես քեզ դաս չեմ տվել, բայց դու ինձ գիտես։ Չէ։ Միթե կոմենտային անցնելը։ Ջուր են խմում։ Վաո։ Հիմա մեր հատուկ աշխատակիցը մեզ կբերի ջուր։ Շատ են էլի ամեն ինչ պրոսեսը։ Հիմա հատուկ ջրի մասնագետը մեզ կբերի երկու բաժակ ջուր։ Մատուցող բոլորին ջուր։ Իմ հաշվին։ Ինչ որ չէ։ Ու այնքան էլ սպասում, բայց վատկամետնի։ Կարևորը ծնողներից բան չասեք, ինչ ասում եք, ինձ ասեք։ Բայց ասում են, դեց կոմենտների հանդիպել ես։ Չէ, ոնց ոնց։ Դե մի հուշի։ Չէ, մի հուշի։ Հուշում ես։ Դե լավ կանեք։ Չէ, որ ասում որ չան են, էլի հակառակն են մեկը անելու։ Ուխ, երեք ինչի՞ չես ասում որ անգերց են ցանելու։ Գազավորված ջուր։ Ուխ։ Դուսից շնորհակալություն, շնորհակալություն, շնորհակալություն։ Գնաց։ Լավ, դե որ ուզում ես ասա։ Բոլոր այն մարդկանց, ովքեր արտադրում են գազավորված ջուր, ստես լավագույն բանն է, որ դուք երբևէ ստեղծել եք։ Ոնց ասեցիր։ Ապրեք երկար, հաճախ։ Երևում է նորաբացած են, որ գազելը չի էլ անցել։ Որս է թարմ-թարմ ագազը։ Նո մտածում ես սա շշալացված է։ Նո, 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 այն որ բացում է շիշը, այն որ էլ է թարմ ագազը, բացած թողած չի։ Բայց դու գիտես, որ սա շշալացված ջուր չի, հիմա որ մենք խմում ենք։ Գրանտից։ Թե լավ։ Ալյուտ։ Գրանտից է։ Հենց նոր։ Այո։ Մի ծորակից բացած, մի անգամից լցրած։ 21-րդ դարը շատ վտանգավոր է։ Օստվոտ, ինչեր են ստեղծում։ Այո։ Գրոհեն է մեր գլխավոր գործընկերն է գրոհեն, ի դեպ։ Ունեն արտադրանք, որ միանգամից ծորակից գալիս է գազավորված ջուր, ունի ֆունկցիաներ։ Սա կատակ չէր, ընդհանրապես։ Պրանք, պրանք։ Եթե դու մտածում ես կատակ, երբ սա կատակ չէր, սա միանգամից ծորակից լցրած ջուր է։ Մեր տանը ամեն օր գիշեր 12-ին ջրերը կտրում են, առավոտ 6-ին նոր տալիս են։ Կարանք նես դասվում, որ այդ 12-ից 6-ը ներ ջուրը գա։ Հա, կարակ։ Եվ որ ուշ ես ասում, դու չես կարում լողանաս, բան, այնքան խնդիրներ կան։ Չեմ ուզում ուղղակի խոսամ։ Անցնենք այս թեման։ Անցնենք։ Անցնենք երևի այս թեման։ Մի խոսքով մենք գրոհեն գտնում ենք Դավիթ անհաղթի նահասեյում, եթե հետաքրքրություն առաջացավ, կարող ես գնալ հենց այնտեղ ջրին միացրած արդեն կա ծորակը, կարող ես փորձել, եթե ուզում ես նաև ձեռք բերել։ Մի հրաշալի բան։ Դասից համով է շատ։
մեր մյուս գործընկերոջն էլ անդրադառնանք, նոր անցնենք կոմենտներին։ Մեր մյուս գործընկերը Վիրաբույժը, լապարոսկոպիկ Վիրաբույժ։ Վերջին շրջանում դե արդեն լապարոսկոպիկ վիրատությունը դարձել է շատ արդիական եւ նախկին այդ մեծ կտրվածքի փոխան արդեն կա լազերային, ոնց որ ասում ենք խոսակցականով այդ վիրատությունները։ Եվ ուջ ու անցքերի միջոցով կարողանում ենք մեծ հարցեր լուծել։ Դրա համար Հայաստանի լավագույն բժիշկներից մեկի Լևոն Գրիգորյանի այցելուները միշտ երջանիկ են, առողջ եւ գոհ։ Всё, իմ փոշկի քարը արդեն հասկացա, որ դա եմ անելու։ Ումոտ, ումոտ, ումոտ։ Որ խնդրով են ավելի շատ դիմում ձեզ։ Քանի որ ես մասնագիտությամբ առաջին հերթին վիրաբույժ եմ, բայց ունեմ բազմաթիվ վերապատրաստումներ եւ երկրորդ, երրորդ մասնագիտություններ, որոնք իրենցից ներկայացնում են եւ ճարպակալման վիրաբուժությունը եւ կոլոպրակտալոգիան, այլևս նաեւ ուռուցքաբանությունը եւ էնդոսկոպիան, բոլոր այս բնագավառների խնդրերով հիմնականում դիմում են, բայց առավելապես ես զբաղվում եմ ճարպակալման վիրաբուժությամբ, ճողվածքների վիրաբուժությամբ, կոլորեկտալ, օնկոկոլորեկտալ վիրաբուժությամբ եւ հիմնականում այդ ամեն ինչը իրականացնում ենք լապարոսկոպիկ, քիչ ինվազիվ, ժորթի լեզվով ասած երբեմն սխալմամբ, իհարկե, բայց լազերային, հա, այդպիսի եղանակով։ Վերջին տարիներին կարծես թե ավելի շատ դիմում են, հա, ճարպակալության դեմ վիրատության համար, որովհետև կարծրատիպեր կային ամեն դեպքում։ Այո, եթե նայենք տենդենսը մարդկանց դիմելիության, առաջին հերթին պետք է ասեմ, որ ինֆորմացիան բավականին շատացել է, մենք սկսել ենք բավականին շատ խոսել դրա մասին եւ ճարպակալումը այլևս ընկալվում է որպես հիվանդություն, այլ ոչ թե գեղեցկության ինչ-որ մի շտրիխ, մասնիկ կամ ինչ-որ մի ձև։ Մարդիկ արդեն հասկացել են, որ դա իրականում հիվանդություն է, որը որ բերում է հաշմանդամության ինվալիդիզացիայի առաջացման, պացիենտների մոտ մեծացել է վստահությունը այս վիրաբուժության հանդեպ, նաև ի հաշիվ նրան, որ մենք բավականին շատ ենք խոսում եւ աշխարհն է խոսում դրա մասին։ Ճարպակալումը ինքն իրենով ոչ ինֆեկցիոն համաճարակ է հանդիսանում եւ ողջ երկրագնդի վրա բավականին լուրջ խնդիր է։ Եվ այս մարդիկ ունեն ճարպակալման հետ զուգակցված բավականին մեծ քանակությամբ հիվանդություններ, որոնք իրականում շատ հեշտ լուծվում են կամ թուլանում են, որոշակիորեն ռեգրես են ապրում, հետաճ են ապրում եւ հեշտ են կառավարվում, եթե լուծվում է ճարպակալման խնդիրը։ Ինչ կոչ կանեք այն մարդկանց, ովքեր ունեն ակնհայտ ճարպային խնդիրներ, բայց չեն դիմում վիրահատության, մտածելով դանակի տակ չընկնելու մասին։ Պետք է հասկանալ խնդիրը, պետք է նախ եւ առաջ ունենալ ինքնակնադատություն, պետք է նախ եւ առաջ փորձել հասկանալ սեփական օրգանիզմը, փորձել չծածկել սեփական վատ սովորությունները, խնդրին պետք է դառնալ դեմքով, հա, չվարել ջայլամային քաղաքականություն։ Ինչքան շուտ մենք կարողանանք այդ պացիենտներին բերել այդ դաշտ եւ իրենց տալ հնարավորություն բուժվելու, այնքան շուտ այդ մարդիկ կարողանան, այնքան կերկարի նրանց կյանքի տևողությունը եւ որ ամենակարևորն է, կբարձրանա եւ կփոխվի նրանց կյանքի որակը։ Ահա, ուզում եմ նշել, որ ես բավականին չարչարվել եմ, ոչ թե վատ կոմենտներ եմ գտել, որովհետեւ քեզ սիրում են։ Ոխ, իրոք սիրում են։ Հիմա որ սիրում են, ինչ ասեմ։ Իրոք սիրում են, դրա համար չարչարվել եմ, ոչ թե վատ կոմենտներ եմ գտել։ Ну, բայց վատերը, ասենց շատ վատերը չի հիմա։ Օրինակ, սա ինձ թվում է նույնիսկ շատ լավն է։ Հումորիս Գարիկ Պապոյանի աղջիկ տեսակը։ Օ՜, is շատ շատ լավ կոմենտ է, ու իրականում ոնց որ այս վերջերս ես ասեմ, որ անկեղծ այդ փաստից շատ ոգևորվել եմ, որ Գարիկը իմ վիդեոներից մեկը սթորի էր տեղադրել եւ ինձ գրել էր, որ շատ ծիծաղելի կոնտենտ է, շատ է մոտիվացիա, դրանից հետո ասենց որ ворքանում եք ուզում ինչ որ վիդեո նկարել բանունի, շատ էի ոգևորվել, բայց ուրախացա, իմ սիրելի հումորիստներից է, հայ։ Իսկ որտեղ է։ Մեկը գրել է։ Մի խոսքով ծնողներդ խանգարել են ավելի շատ քեզ կյանքում, քան ուղղորդել։ Ինչ։
Չէ, իրականում համաձայն չեմ դրա հետ, որովհետև իմ ծնողները անհանգստացել են իմ համար ու հաշվի առնելով, որ իրանք այս ոլորտի հետ ընդհանրապես կապ չեն ունեցել, իրանք չեն հասկացել, ինչ հեռանկար կա այս ամեն ինչի մեջ։ Ու այն ժամանակ, երբ որ ես ուզում էի զբաղվել այս ոլորտով, ոչ Instagram-ը առանձնապես կար, ոչ TikTok-ը, ու կար մենակ այն տելևիզորը, ու վсё։ Ու ոնց որ նենց է, հիմա իրանք արդեն շատ-շատ լավ են այդ ամենին վերաբերվում, ու երբ որ մի հատ բան ասեմ, պապային բարեկամներ են զանգում շշոտ ինչ-որ գովազդի համար, պոպոս ենք հիմա պրոֆեսիոնալ է պատասխանում, օրինակ այս վերջերս մի բարեկամ զանգել է, ասում է կոֆեի ապարատներ եմ ներկրում Հայաստան, անին գովազդի պապան ասում է, անի կոնտենտին այդ համապատասխան չի, չի կարողանա, կամ այս վերջերս պապայիս ընկերներից մեկի տղան էլ ինչ-որ տեղ դաս է տալիս, ասում է անին գովազդի, ասում է գովազդելուց անելու է մաքսիմում մի սթորի ռիլի մասին խոսք, չի կարողացի ինչ-որ պրոֆեսիոնալ պատասխաններ դա Պապ, դու մտի ինչ թողի։ Չի թողում, բայց նկատի ունեմ ժամանակի հետ ես ապացուցեցի, որ ես բավարար շատ եմ ուզում այդ ամեն ինչը ու արդեն ամեն ինչ լավ է, happy end, եւ նրանք ապրեցին երկար եւ երջանիկ։ Աղջիկ, ես այդքան հաճում։ Ինչ որ հարցազրույցին գնայ sense, հա։ Ինչպես սկսեցիք զբաղվել TikTok-ով, տենց Ստացի։ Instagram-ում վիդեո սիրում ես, դեղա դե, հա, շատ։ Ինչո՞ւ սենց խոսայի, էլի հարցազրույցի ժամ։ Նորմալ, լավ, մերսի, դուք։ Ինչո՞ւ սենց խոսայի, չէ։ Դա է հասարակությունը ուզում։ Ինչու՞։ Անին չեմ սիրել հումորի լիգայից, չգիտեմ ինչու, բայց մի տեսակ վանող բան կա։ Հումորի լիգայում իմ համար ես այնքան ռուսերն այս արտացում կներեք էլ որ ռուսերն եմ ասում սիերա մուշկայի, այսինքն ես հենց հումորի լիգայում անգեղծ աչքի չեմ ընկել ընդհանրապես։ Այն որ հենց ոչ այնա սիրես, ոչ այնա չսիրես, անհասկանալի մեկն է էլի։ Մեկու մեջ մտնում թռվռում գնում է էլի, այն որ հենց չերե հացնի վաներ։ Չերեված որ հացնի վանի, չգիտեմ ինչով են վաներ, բայց հուսամ հիմա չեմ վանում։ Հուսամ։ Չգիտեմ։ Համելի ժամանակ են փոքր է անցումայի շրջանս են, այս զզվելի տարիքներ են, որ ես ինքսինչ չեմ հասկանում։ Լավ, ոչինչ, լավ։ Անին տվեք ինձ, ես պատրաստ եմ որդե գրեմ։ Մի հատ ուշադրություն, թե որ հաղորդումից ես, դու ես երդվում եմ երեխեք աշխարհի ամենահին հաղորդումից այս կոմենտը։ Ոնց եմ փորփրում։ Եթե Well, okay. Շատ հեշտ է լի համաձայնը։ Հեսա զանգեմ տենամ պապան օքե է թե չէ։ Պապան ասում է, հա։ Հա, okay, всё։ Գալիս եմ։ Просто այն տարիքում որ կարող է ես ձեզ որդի գրեմ։ Մի քիչ արդեն այդ տարիքում այնքան անց է այս կոմենտից, որ արդեն այդ տարիքին եմ հասել, որ ես եմ որդի գրում։ Շատ համով դեմ քեզ, բայց Իրեն բաթ կոմենտ։ Սխալա գնացել հաղորդում ես։ Ոյ, երսի շատ։ Իրականում ես աշխատում եմ, sense ես գացել եմ, որ իմ մոտ այս վերջերս 1-1 շատ է կարող ասեն սկսել 4 համակ լինել հումոր աշխատում։ Մեկում է sense մի քիչ հետ բերեմ այն համով ֆոտով։ Քեֆ ենք անում հայերով վիճակը։ Քեֆ ենք անում, լավ ենք անում ալբոմը։ Խելարը լրիվ գիժա։ Հաջորդ կոմենտը։ Ես գժին որտեղից եք գտել։ Ու նա խնդրում է գրոզ որտեղից։ Հնարավոր է։ Իսկ դա օտար է, էլի ինձ են որ իծ իսկ ինչ ծիվո։ Եվ որ ինձ վատով էլ ինձ թվում է գրած, չի փոթես ինձ օգրոց։ Ավելովա լատինատար են վերևի մարդուց օրինակ վերցներ։ Գոնե նույն ձև գրեր, օյ։ Ուժս։ Ուժս, ուժս, ոստան, ինչի՞ միշտ։ Ոյ, դե ինչ ասեմ։ Ես թվում է այս դրական է գրած, չգիտեմ, բայց եթե վատով էլ է գրած, չգիտեմ ինչ է գրել, չգիտեմ ինչ։ Ոչ, չորթել եմ։ Լրիվ հոգեբուժարանի հիվանդ, տեր եղեք, տարեք բուժման ես երեխին։ Տեր եղեք, տարեք բուժման, ինչ որ։ Ես երեխինը։ Դե հեսա, եթե խոսում եք իմ ոչկի քարի մասին, մենք պայմանավորվեցին, ես կգնամ լաբարոսկոպի կհանեմ, պետք չէր կոմենտում սենց գրել։ Արդեն պայմանավորվել եք, չէ՞, հանրային ասացի գնալու հանեմ։ Լևոն Գրիգորյանի մոտ։ Վայ, վայ, կոմերը կարդում եմ, մեղքս գալիս եք ժողովուրդ, ես ինչքան բացասական եք, ամեն ինչից դժգո, յուբոյի ուրիշ ազգի կնայեք, կծիծաղացնեք, բայց ոչ հայերս։
սխալ եմ։ Ամեն ինչից դժգոհ, Լյուբոյ ուրիշ ազգ, կնայեր կծիծաղեր կանցներ, բայց ոչ հայերս։ Մենք պետք է կոնկրետ քննարկենք, վիրավորենք, անպատվենք, ինքնահաստատվենք, զարգացեք մի քիչ ամոթա։ Իրականում իմ վիդեոն, որը իմ Instagram-ն ու Facebook-ում իրար կցած է եղել, իմ Alay վիդեոն հայտնվել էր Facebook-ում, ու անկեղծ Facebook-ում ինքն բոցոսական բաներ էին գրել, իսկ Facebook-ից հանած։ Հա, Facebook-ում ինչ ասես գրել էին, ու դրան հակադարձ կար Instagram-ն ու TikTok-ը, որտեղ դիտումները շատ-շատ բարձր էին այդ Alay-ի առաջին վիդեոյի, համարյա 1 միլիոն էր հասնում, ու մի վատ կոմենտ նույնիսկ համարյա չկար, բոլորը լավ կոմենտեր։ Հիմա ասենք ասում եմ, օի մարդ, հիմա ես հիմնվեմ Facebook-ի վրա, էլ չնկարեմ ես, թե հիմնվեմ Instagram, TikTok-ի վրա ու նկարեմ ես, բայց հետո սկսեցի հերթով այդ մարդկանց էջերը նայել, ովքեր որ գրել էին վատ կոմենտներ, ու հասկացա, որ կհիմնվեմ Instagram-ի վրա։ Դա չի երկարացնում, էլի կհիմնվեմ Instagram-ի վրա։ Թվատ կոմենտ կատակը հենց այս տեսանյութի ներքևում։ Չխորին։ Ալա ջան, որնոց է։ Ինչ որ սխալա։ Ալա ջան, որն է ձեր հյուրանոցը։ Ինչի եք տենց ասում։ Ինչ եք հիմա ինձ վիրավորում դուք։ Սխալ կա։ Բայց կա ոչ խարուհի։ Ես էլ չգիտեմ։ Կա։ Եթե չկա, ես առաջինը կլինեմ։ Ինչ իմաստ ես առաջինը։ Մեկը գրել էր ես ոնց էր գրել։ Ես ոչ խարուհի նովա։ Ինչ որ տակը մեկը գրել է Անին, հա։ Որտեւ տակը մի հատ պատասխանած կա, հետաքրքիր է ինչ ա գրել էլի։ Անին Արզումանյան։ Եթե չանաչեցի։ Հայտի ոչ խարուհի ինֆլուենսեր։ Մեծ ուրախանում ես, չէ՞, որ առաջինն ես, կապչունի ինչ առաջինն ես։ Հո, դե իհարկե կապչունի ինչ արա, դա ու առաջին։ Դա կոմենտներում տակը գրելու առաջինն եմ։ Գրում է, առաջինն է։ Առաջինն եմ, Արամն եմ։ Առաջինը Արամն է, հայներ։ Ահա։ Բացարձակ ծիծաղելի չէ, հումորը վերածել եք ծաղրանքի։ Բայց ծաղրանքը նախ ծաղրանք չի, սա կրկնօրինակում է, եւ կրկնօրինակումը դա հումորի տեսակներից է, եւ ինչ որ գիտական բան է, չէ՞, հումորի ճյուղերից մեկն է, որը առաջացել է 1900-ին, չէ՞։ Իրականում այդտեղ ծաղրանք չէր, ասեմ ինչ է եղել։ Այս մեր ընկերներից մեկի, Վաչեի Կարապետյան, հնարավոր է որ իրանելի մանեք, ինքը հիմա ֆուդ բլոգավարում, Կարապետյան ծնունդներ ու ծնունդներ թեմատիկա, ԱԼՄ։ Մենք նայել ենք ԱԼՄ-ի 5 կերպաներին ու նույն այդ կերպաների պես հակնվել եկել ենք։ Ու տենց ուղակի ոչ թե ծաղրում ենք, այլ կրկնօրինակում ենք։ Մեռնեմ նասկիներիդ։ Իրականում ստեղ եթե չեք տեսել այդ վիդեոն, ես շատ-շատ անհամապատասխան գուլպաներով հակել էի բարձրակրունկներ, ու մեռնելու չափ անհամապատասխան։ Դրա համար տակը գրել են՝ «Լավ չես աղջիկ ջան»։ Ուրա, ներողություն ներքևում։ Հա։ «Լավ չես աղջիկ»։ Հա, «Լավ չես աղջիկ ջան»։ Չէ, արդեն լավ եմ զգում, շնորհիվ Լևոնի, ես արդեն ինձ լավ եմ զգում։ Շնորհակալություն, որ անհանգստանում եք իմ առողջականի համար։ Ոչ կային քարի։ Այո, ես էլ չնամ փոչկի քար։ Տկիտության վերջին ճիճն է, աղջիկ ջան։ Վերջին ճիճ, զատո վերջին։ Անտեղ առաջինն է, ստեղ վերջինն եմ։ Առաջին ոչ խարույն եմ, վերջին ճիճ եմ։ Ես հասկանա մեջտեղ ով եմ։ Շարունակենք։ Շարունակենք երեկոն։ Այ, իդե պետք մի հատ էլ կա, է։ Հայերքի։ Այդ բան կսկո պապային ասկերը հակել գնացել է։ Անկեղծ իմնա։ Հա, կան հաստատ։ Ես ասեմ, չգիտեմ գովաստ կլինի թե չէ, Adidas-ն այդ նասկիներին։ Adidas-ը նասկին։ Շատ է։ Իրոքում ես նասկեր շատ-շատ եմ սիրում։ Պրոստե այդ այնքան եմ սիրում, որ չի ուզում հանել։ Ինչքան ես առել։ Դիասա է։ Ժողովրդից թաքցնելու բան։ Չէ, դիասա։ 10 եւ 10 կամ 15 եվրո էր, չեմ հիշում։ Մի այդքան։ Ասեց լա։ Լարի, ինչ որ լարի ով արել։ 10 թեթրի։ 10 ռուպի։ Անհասկանալի երկրից է, էլի արեն։ 20 օրիգինալ է, 20 յուան։ Մենք ունենք հեռախոսազան։ Ալյա, բարեդե։ Դա իմ տնամ գնդում է Ռուսաստանի դաշնությունում։ Ես շատ համառություն եմ տվել ձեզ։ Ուզում եմ իմանալ, արդյոք դուք ունեք ընկեր։ Այո։ Եթե համակցում։ Այո։ Կարևորը, որ ունի ընկեր։ Դուք հա փնովեք նրան ասկիները։
Ինչ որ ով ուզում է փնովի, եթե մարդ ընկեր ունի, всё փնովանքները չի հասնում տեղ։ Ինչ որ պատարացվում է, այո, պատա դրվում, всё ով ինչ ասի, всё չէ ընկեր ունի։ Ինչ ասեք, էլի, մի ասեք, լավ գնացքին։ Всё, ընկեր ունի։ Ընկեր ունի, մի ասեք։ Դուք խոտից գիտեք, չէ՞ որ ընկեր ունի, խիտ բան ասում։ Օգնել եք անջան, անարմար բան ստացվեք։ Աղջիկ ջան, գոնե նասկիները թանեիր։ Չեն գողանա, պլպլան յուպկա, դեիրատ ու նասկիները։ Նախ կգողանային, որտեղ էլի եմ կրկնում, ու նա Ադիդասեր, ոնտեղ Ադիդաս սիրողները շատ էին։ Ու համեց ցրտոտ էր, այդ ժամանակ հոկտեմբեր էր, այն որ սենց արդեն դեպի ցուրտ էր էլի գնում, սենց ցրտոտ եղանակ էր, կմրսեր։ Աղջիկ երեխա է, վիրուս էր, չէ՞։ Վիրուս հազար մի բան, այ մարդես կորոսավիրուկային, բա հազար մի բան կա, չէ՞, չէ՞, չէ՞։ Այստեղ ներքևը կա անիմաստ, անտաղան, ծիծաղելու չի, լացելու է։ Անիմաստ, անտաղան, ծիծաղելու չի, լացելու է։ Երևի հուզվում բան, այսինքն այնքան ծիծաղելու է, որ լացելու է, ենթադրում եմ։ Երևի, հա, մի կին էլ ներքևում գրել է, արա, էս ինչ ա, վախ մամա ջան։ Բայց նայեք տակը ծիծաղներ ենք տեսնում, երևի ծիծաղելու ընդդեմ, հա, էս ինչ ա, վախ մամա ջան, ու երևի։ Բայց ինքը լուրջ գրել է, ուղղակի ծիծաղացել է իր վրա։ Ուղղակի իր վրա են ծիծաղացել։ Իրքը, բայց ինչի՞ են ռուսեր են գրում, երթում այդ ֆենոմենը չեմ հասկանում։ Հարմարա։ Բայց ինչով է հարմար, նույն ինչով է, չեմ ասում։ Ռուսաստանը բնակ Ղայրիամար, արմարը։ Դավիդովնա Շագինյան։ Մեզ նամակ է գրել Լուսինե Դավիդովնա Շագինյանը։ Շուտով ամուսնանալու։ Հարցը հետևյալն է, արա, էս ինչ ա։ Ինչով բանը, շտոք ձեկ եք դանը։ Մեզ հարց է գրել հելու հեռավոր Ռուսաստանից Լուսինե Շագինյանը։ Հիմա քեզ գրել է, շուտով ամուսնանալու ենք։ Ես պատրաստ չէի, սենց էր առաջա, ինչ որ սենց առաջար կսենում, այդ նույն արդեն կոմետ գրող հետևից մտնում։ Պուչիկ ենք տրակացնում, իմ անում են կապույտը, սա հարակ կատարվում է, էլի մի անգամից։ Ատամ հանտիկ բար, չիշտա։ Ես չգիտեի, բայց ու բրիտում նկարի տակա է, վիճոյ տակել չի։ Լուրջ է, այսինքն ամեն ինչ լուրջ է տրամադրված։ Լուրջ է, լսի, նենց լուրջ է, լավ է երեխա։ Ինչ տնեցիք հետ լեզու չգտանք իրա։ Այստո տանցիների հետ չէ իր ամուսնանալու։ Հա, բայց տանցիները ասում են մեր հետ ապրենք։ Ես էլ ասեցի չէ, մենք պետք է առանց։ Եթե սիրում էր, կառանցնանալ։ Հինց է դա, չէ, չէ, ինքը չեր ստացվի, ինձ թվում է չեր ստացվի։ Մի աղջիկ ասա քեզ գրել։ Աղջիկ։ Անի, ինձ խիչ ես նկատում, ախր քո համար գժվում եմ։ Հինց հիմա եկեք նկատեմ։ Ու ներքևն էլ այ կոմենտ գրել ամենասիրուն։ Երևի ինքը ես անկեղծ կլինեմ, ես միշտ չի որ բոլոր կոմենտներին պատասխանում եմ, երևի մտածել է բոլորին պատասխանեմ, իրեն անպատասխան եմ թողել։ Հենց հիմա կմտնեմ կպատասխանեմ։ Թե ուշ արդեն։ Արդեն բավարար ուշ է ժամը։ Ուշ է ժամը, ուշ է։ Ժամը 6-ին չեն նկատում։ Չէ, չէ, չէ։ 6-ից հետո չեն նկատում։ Աշխատանքային ժամ ուղակի ավարտել եմ, մոտ կներեք։ Համ համել տաղավար տոնա այսօր։ Տաղավարտոներին չեն նկատում։ Բայց մերսի շատ։ Քանի Օսկար ունեք։ Չեմ հաշվել ճիշտն ասած, բայց ինձ թվում է մոտ 107, եթե չեմ սխալվում։ Եթե չեմ սխալվում, մի տարի հենց մի անգամից 52 Օսկար չես ստացել։ Ահա, այդ տարին իրականում ամբողջ Հայաստանը ցնծում էր։ Երբեք հա չի, սպասի որ տենց բան կարողա լիներ, եւ դրա հաջորդ տարին էլ ստացա նույն քանակությամբ։ Ոնի ինչ էիր զգում այդ պահին։ Միակ հայ դերասանուհին ես, հասկանում ես դու։ Ես ուղղակի շատ կուզեմ, որ մեր մնացած դերասաններն այդպես ցկտեն այդ ամեն ինչին։ Ես ուղղակի լուրը իմ գործն եմ արել եւ հասել եմ այդ արդյունքին։ Եթե ես նույնիսկ արտավազ չունեմ։ Կոնե արտավազ տանը։ Կոնե արձանիկ, պրոստը։ Արդեն ես YouTube-ից մի պստիկ մասը կսկսեմ։ Եմ մեջտեղը պրոստը գոնե։ Ես տորակետը։ Ես տորակետը։ Ու ավել բան։ Ես քչով բավարարվող։ Դիանա Գրիգորյանը կոնկուրենտ ունի։ Սա մեր ընկերն է գրել։
Կապչունի ով է գրել, բայց սա կար, էլի կար նման մեկնաբանություններ։ Այո, մենք ունենք նոր շարք Ռաֆոյի հետ, մենք սկսել ենք սերիալներ եւ նույնիսկ նրանք մի փոքր իմաստերին եմ միմյանց հաջորդում ենք եւ սպասեք նոր մասերի։ Դու ես աշխարում Անի Աննով միակ մարդն ես, ում ես սիրում եմ։ Անի, շատ թույն ես ներկայացնում կերպարներդ, պոզիտիվ մարդ։ Մարդն է մեծատար է։ Սկսում ես։ Դուզիտ շատ, շատ հավեսը։ Հուսամ էլի լավ անիների կհանդիպեք, որտեվ կան լավ անիներ։ Ես հլը ոնչ քան անի գիտեմ, սա լավն են։ Չէ՞ ասես, լավ, լավ մարդիկ են ներսում։ Խելո գիրած համար։ Վառ օրին։ Ասաց գրեք ուզում։ Ասաց գրեք ուզում այ մարդ, բայց մերսի շատ, շատ հաճելի կոմենտեր։ Էս հենց դու ես, չէ՞, կերպար չի։ Ինչ որ չափով հա։ Ես ես եմ, երբ որ նոր է ընկել իմ նոր ընկերական շրջապատ Պենտագոն անունով։ Ես ես եմ, նեք, էլի ստեղ գրել էի ազդող աղջիկ, բայց էլի ես եմ։ Ուղիղ ասում եմ։ Ես մեկը ես եմ։ Ես Հելո Նովաևալնա, չկամ ես, այ մարդասպան, խի ես սպանում ես։ Այսօր ես սաղիթ հրավիրում եմ իմ թաղմանը։ Այսօր ոնց տեսնեք նկարահանման եմ, հարմար չի լինի, բայց մյուս անգամ անպայման կգանք, էլի, որ կոֆե ենք աճում, այս մեկը չենք հաշվում, մյուսը երեխեքի հետ կգանք, էլի, անպայման, հա։ Շատ իմանալ են կգնանք։ Չէ, խորն ենք լինում, դրա համար չեն գերևում այս վերջին շրջան։ Չէ, այսօր չէ։ Այսօր չէ։ Չէ, չէ կներեք, չի լսի, այսօր չենք գնալ։ Գնանք, ողոզամի գործում ենք տանում։ Ուի դեպս այս վիդեոն երևի ամենա շատ follow վերած վիդեոներից է, որտեղ մի գիշերում 1000 follower եկել։ Օհո, դրա համար այս կոմենտը քեզ, որպես պարգևատրում։ Ինքան մոտիկ ընկերուհիս։ Էշի մեկն ես։ Ինքան մոտիկ ընկերուհիս է գրել, բայց չգիտեմ իմ այսքանից հետո մոտիկ ընկերուհիա թե չէ, բայց չէ, բայց լավ, տեսեք սմայլիկներով ավերած։ Սմայլիկները, այո, սմայլիկներով մենք կարող ենք հասկանալ մարդու հոգեբանությունը։ Ժեստերով, սմայլիկներով, Մի տղա նշել է մի աղջիկա եւ գրել, եթե իմանամ կնշանվես հետս, Անին մեր հարսանիքը կվարի։ Պատրաստ ես նման համագործակցությունների։ Այո, ես հիմա կտեղադրեմ իմ հորովակը հարսանիքներ վարելու։ Եվ դուք կարող եք արդեն վստահել ձեր առիթները ինձ։ Ձեր տոնակատարությունները լինի նա հարսանյացան դեպք, եւ այդ տոնական երեկոներ կդառնան ամբողջովին եւ միշարժ։ Բարի երեկո, բարի գալուստ։ Ոսկե համույն ռեստորանային համալիրը դուրսն է մնաց։ Արագի թեթերի զվարացի եւ նրան տապանի հարմարությամբ կտպավորեն։ Ընտանիքը, որ դուք այսօր կազմում եք, բարձր ծափողջիներ եք եկել համար եք հարց եւ քեսա։ Չկա ձեր նման։ Ամեն ինչ փորձում եմ օրիգինալ ձևով։ Ուղի արսակուր ընկերունի, ես իրան համեստ։ Հա, հա, շատ։ Եմ որ ընկերն է պրոստե այդ բանը տեղ չի, ոնց այդ ինքը ձևաթափում այդ ուղի ծավալ հերրեա գագն։ Բարենք չէ, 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 չեմ ուզում։ Կոշկները սխվումը հարմար չի։ Իբր ինչ, ում եք ծաղրել փորձել, չստացված հումոր։ Ծաղրելով ցածր դառնալն ավելի վատ է։ Գոնե հիմա մի ստեք մարդիկ, ինչ որ ասում ենք, հոլի ինքոն հստակ ոչ մեկին չենք ծաղրում։ Ինձ ասեմ, սաղտեղ ծաղրում ենք, բացի ես մի քիչ։ Այս վիդեոն ընդհանրապես էլի չենք ծաղրում։ Փաստորեն գժերն էլ ուժեղ ռեկլամ են անում։ Այո։ Փոլի իհարկե անում ենք։ Բա հա որ գիժենք, ուրեմն պետքա չաշխատենք, հա։ Մենք ինքն ենք տուն պահում։ Եթե դες թոմա գժերը տուն չեն պահում, պահում են։ Ճիշտ են ասում, որ պարապությունը դեբիլության է տանում։ Պարապես ան։ Պրոստը պարապ չէ, էլի համաձայն եմ, բայց պարապ չեմ։ Հենց մի քիչ պարապ մնամ, կասեմ։ Բայց հա, ինչ որ դժմարտություն կա իհարկե։ Իսկ ով ասել, ճիշտ են ասում, որ ասես վերացական խոսում են, ճիշտ են ասում, ով ասել։ Աղջիկ ջան, դուք ամուսնացած եք, տղայիս համար եմ ուզում ձեզ։ Չեմ, չգիտեմ, նայել եք այս վիդեոն թե չէ, որ ինչ որ մեկը զանգում է, ասում է տղաս Ռուսաստանի Դաշինությունից է ձեզ հավանել։ Այդ հավանություն է տվել։ Հավանություն է տվել։ Աչքիս էսի հենց այդ կինն է, բայց ինքը շատ պոտենցիալ ռուսեր է տարերով պիտի գրեր։ Չգիտեմ ինչ է կատարվել իր կյանքում, որ հայերենով ակրե։ Ինչ իմանաս, ինչ իմանաս։ Վայ դա վերջին կոմենտն է։
Երեխա, ես արդեն ինչ որ սպասում եի, չէ՞ վտարեկանին այս երկրից, բան չես։ Բայց լավ է, շատ լավ է։ Լավ է, շատ լավ է։ Նեղված չես։ Ուրախ եմ։ Ես հիմա առաջարկում եմ մի տեսանյութ էլ դիտենք, վերջում ամենավերջում։ Դու սիրում ես մեկնաբանություններ գրել։ Չէ։ Ես ընկերներից միշտ գրում եմ, բայց որ ասեմ, ինչ որ օտար մարդկանց գրում եմ մեկնաբանություններ, չէ։ Ահա, կխոփեմ։ Չէ, մենք հիմա չենք գրելու, նման բաներ չենք անում մենք։ Ուղղակի ես հիմա ասում եմ մի տեսանյութ ցույց տալ, առանձնացնել եւ ցույց տալ ու հետաքրքիր է, օրինակ ի՞նչ մեկնաբանություն կթողնեի։ Օքեյ։ Ուղարկել եմ։ Խիստ բազմոս էս վրցնեմ։ Օքեյ, նայում ենք։ Երեխեք ձեզ երևում ա՞ց։ Ահա, օ։ Դսից։ Հա, խնդալիա։ Ես մի քիչ Փարի հետ էլ կապ ունեմ, ես ոչի չեմ, հիփ-հոփի հետ։ Ու Փարի մասին բոլոր վիդեոները ինձ շատ հետաքրքրում ա, որ համ հումոր կա, համ Փար, 10-ից 10։ Ահա։ Կգրեի շատ լավներ։ Հա։ Լացում եմ։ Ես ասրան, ես վերջին վիդեոնա։ Ահա։ Bunlar bizim geleceğimizdir. Bunlar amin, ay amin. Խնդալ է, բայց բռնություն կա։ Բռնություն կա, ծիծաղելի է, բայց բռնություն կա, դրա համար ես չէի թողնի մեկնաբանը։ Թե պետք է պարտադիր թողնեմ։ Դե չէ, կարող ես չթողնել։ Հա, всё, հա։ Բայց օրինակ որ տեսել ես մեր լեգենդար վիդեոն Տոնասուն, դրա մտած։ Այն ժամանակ ծիծաղում էի, որտեվ երեխայ, բայց որ հիմա նույնում եմ, ցույց ասում ինչ քոն լրջացրել եք։ Ինչ քոն դոժան վերաբերում ենք երբ։ Ոնց իմի տեսակ տխուր ստացես, կարող եմ միատալ։ Բացի առաջին դեպքում։ Ուրախ եմ նրանցին։ Իսի պոշտում եմ ես վիդեո։ Պոշտում եմ ես վիդեո։ Պրոստը տայցնի դրա համար իմա տնչալ չեմ խդում, որ շոտ եմ սիրում, բայ ու նայք ֆանեգրամա չեր։ Այո, գլ։ Ուսկզբում ինչքան լավն է, դեմ մա, իրիկ, ինչքան փորիցած են, փորիցը դու որպես պրոֆեսիոնալ։ Շոտ ես կարի որ դու պրոֆեսիոնալ դի, վստահ եք ձեր երկը։ Սոսեկի։ Ես կարամ կտրակցնի մեջ։ Ու կովածն։ Սա ծեն փոշկի քան է, վերջո կովածը։ Փոշկի քար, հարսանիքի երկամ է, ամեն ինչ։ Սուսաննա Գևորգյան։ Սուսաննա Գևորգյան, մի գրեք համար։ Մեկը չի պատասխանելու, իրինքը միշտ Telegram-ով ամենակ պատասխանում։ Բանի որ ձեզ շարունակենք, ես չեմ վերջացի, հաղորդում եմ այդպես հաճելի է քո հետ։ Փոխ, դուզես։ Ինձ էլ շատ փոքր շնորհակալություն, այսօր ստեղ էիր։ Ժամանակ գտար։ Այսինքն պոզիցիա, այսինքն մենք իրա չենք ճանաչում, իդեպ սա մեր առաջին հանդիպումն էր։ Իրականում անկեղծ դա քեզնից էլ է գալիս, որովհետև ես միշտ չի որ սենց եմ էլի, այդ պետքա երկողմանի լինի։ Փոխադարձ։ Ոստահ եք ձեր հաղորդումները մեզ։ Այսքանով կարծում եմ կարող ենք հակումը դու անես։ Դոր կան։ Այսքանով ավարտում ենք մեր այսօրվա հաղորդումը։ Ձեզ բարի դիտում, ովն է այդ մինչև վերջ, մալադես։ Իսկ իմ այսօրվա գեղեցիկ լուքի համար շնորհակալություն Մարկա Ֆեյշն բուտիկին եւ հատուկ շնորհակալություն մեր գլխավոր գործընկերոջը Գրոհե աշխարհահռչակ խանութ-սրահին, որը Հայաստանում ներկայացնում է United Technical Service ընկերությունը։ Գրոհե։ Կայունություն եւ կոմֆորտ մեկ սրահում։ Դավիթ Անհախտ 9։ Սրահը ներկայացնում է United Technical Service ընկերությունը։ Սյո, յուհու։ Քնարկեցի կոգնիտիվ հոգեբանության դերը աշխարհի ներքաղաքական իրավիճակը Հայաստանում։